Արաարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավոր համ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցում։ Արաարատ, լեգենդար համի արտի մարմնավորումը։ Գիտեք, ես կարծում եմ, որ մի քիչ եթե խորքից նայենք խորթային շրջանի հատկապես 60-ական թվականների թրիչքը, երբ ոեղավ մշակութային Ա, հասարակական, գիտական, բոլոր ասպարեզներում եւ դա ըստ էութիքյան էլ է մի համաշխարային, ըստ էութիքի մի շարժում է, հատկապես արվեստներում, երկրորդ համաշխարային պատերազմից հետո եկած երընդի, հա, նոր եկած երընդի, Պորտկումներ կարծես դա իհարկե անդրադարձավ խորթայ մինիստան նաև հանրապետությունների ժողովուրդների վրա եւ հատկապես մշակույթի վրա մեր, եւ մեր երբ որ մենք հիմա խոսում ենք մեր մեծերի մասին, հա այդ շրջանի, այսինքն մեր նախորդ սերնդի, մենք հենց հատկապես խոսում ենք այն սերնդի մասին, ով որ այդ շրջանում դրսեորվել է, հնարավորություն ունեցած դրսեորվել մեջ լավագույն մշակութային արժեքներ, ֆիլմեր կլինեն դրան, ներկայացումներ կլինեն, անհատներ կլինեն, երաժիշտներ կլինեն դրսևորվեցին կապես, Ա, այսինքն, Եվ, այդ շրջանում հատկապես։ Այսինքն այդ ցաղկումի շրջանն էր։ Եվ կար մի այսպիսի բան խորթային շրջանում մենք մեծ կայսրության մեջ գտնվող ժողովուրդ էին եւ բնականաբար այդ խորթային խարոշչությունը համարում էինք մեզ համար պարտադրված մի քարոշցություն, որը որ այսպես հակառակ ռեակցիաներ առաջացնում, ցանկություներ առաջանում պահպանել ազգային արժեքները, հա։ Ես հիշում եմ այդ ռուսական դիվրոսների հետ կապված խնդիրները կամ ռուսերեն լեզուն երկրորդ պետական լեզու Հայաստանում ընդունելու հետ կապված, շրջան, այդ շրջանում խորթային շրջանում այդպեսի խոսակցություններ եղա։ Եվ Վրաստանում նույնպես այդպես է, մի ուրեմն փորձ եղավ եւ քանի որ դիմադրության հանդիպեցին, այդ ժամանակ արդեն Մոսկվայից որոշեցին, որ Հայաստանում էլ այլ այլևս այլ այլ այդ հարցը ուղակի չբարձրացնի։ Բայց այ այդ շարժումը հակադրվելու հակադրվելու խորթային գաղափարախոսությանը նպաստեց փնտրելու, որոնելու սեփական արմատները գալու դեպի սեփական արմատներ։ Այդ պրոցեսում շատ մեծ նշանակություն ունեցավ հատկապես մտաուրականությունը։ Եվ ես հիշում եմ, որ, ասենք, մեզ համար շատ կարևոր էր գրողների միությունը, գրողների միության շենքը, այդտեղ տեղի ունեցող հավաքները, այդտեղի քաղական թերթը, առհասարակ այն ամեն ինչը, ինչ որ մտաուրականները բարձրաձայնում էին դրանք մեզ համար դառնում էր ուղենիշային, որովհետեւ դե գիտենք, որ հատկապես քաղաքացիությունը, դա ուղորթող հասարակություններին ձևավորող ուրեմն մի մենք ենք մեր սարերը, հրանտ մաթեոսյան, սարոյան եղբայրներ ֆիլմը, հա, այնպիսի ֆիլմեր են որտեղ որ հենց արծարծվում էր ազգային ինքնության խնդիրները։ եւ որը շատ հարազատ էր մեր ժողովրդին եւ մենք մեր երեխաներին էլ այդ ժամանակ մեր ծնողները մեզ կրթում էին այ այդ արժեքներով, ազգային արժեքներով։ եւ երբ որ եկավ այդ պահը պլազմա խորտային նյության դա մի մեծ երջանկություն էր հենց հատկապես մտավորականներին որովհետեւ այդ շրջանում արդեն པարզ դարცა որ այլևս մենք այդ խնդիրը չենք ունենա, այսինքն պայքարելու խնդիր չենք ունենա։ Այսինքն մենք կլինենք տերը մեր երկրի, մեր մշակույթի, մեր գիտության, մեր կրթության, մենք պիտի որոշենք, մենք պիտի որոշենք եւ մենք ենք որոշելու եւ մենք ենք որոշում բայց ցավոք սրտի այ հիմա հետահայաց երբ որ նայում ենք 30 տարիները, անցած 30 տարիները, կարծես թե չձևավորվեց մի բան, որը որ գողորթեր, գողենշեր կամ ավելի խորը կբերեր դիտակցում ազգային արժեքների եւ ազգային ինքնության դիտակցության։ Այդ խնդիրը մնաց, բաց, հա, եւ Որոշակի ինչոր դրսևորումներ տարբեր ասպարեզներով դիտարկում էր տեսնում էինք, հա։ Բայց ինչու է դա եղավ։ Ես ենթադրում եմ, որ քանի որ մենք փառահեղ հաղթանակ ունեցանք 90-ականներին Արցախյան գոյամարտի այդ պայքարի արդյունքում եւ այդ հաղթանակը ինքնիսի մի արժեք է, հատկապես այդ ցերդի համար, ովքեր ձերկեր ել այդ հաղթանակը а па ընդհանրաբար ընդհանրվում է լուկաի, որ ինքնեստինքյան կդառնա այդ ողնիշը։ Ցավոք սրտի աշխատանք չտարվեց դրախորացման ուղությամբ։ Դա 1-ը եւ 2-րդը զուգահեռաբար սկսեցին գործել տարբեր տարբեր մեխանիզմներ, խաղ տեխնոլոգիա տեխնոլոգիաներ կիրառեցին ը որոնք որ տարիների տասնամյակների ընթացքում հասարակության մեջ ծերմանացին այ այդ անհանդուրժողականություն։ Իսկ ընդհանրապես հասարակությունը, գիտեք, սկսում են համախմբվել, երբ որ լինում է ինչ որ մի մի հակառակվելու օբյեկտ, հա, ինչ որ մեկին, ինչ որ մի բանի հակառակվելու, հա թե վալ դեպքում այդ ամբողջական այդ պայքարը, որը որ տարվում որ է ներքևում, հատկապես ինդիմությունը, այնպես էլ արվում, որ ինդիմությունը ներգրաված լինի այդտեղ, այսինքն մենք մեծ հաշվում մենք ունենայինք ազգային ինդիմություն։ Մենք ունենայինք ինդիմություն, որը որ կատարում էր ինչ-որ մի խնդիր, հա? Եվ կամ խնդիրներ, որոնք դրվում էին, հա, որոնք, որոնք պիտի ցիլեր դահին եւ աճեցնեին, կամ զարգացնեին եւ <coughs>, հասցնեին 18 թվականին։ ը եւ այդ ամբողջ ընթացքում ես նկատել եմ, որ եւ քրտության հետ կապված, եւ մշակույթում, հա, այն դրսևորումները, որոնք ազգային էին, սկսվում էր ինչ-որ մի գործընթաց, այսպես ցարի ինչոր իմաստով ինչով իմաստով քննարկումներ, որ դե դա այնքան էլ դա դա հին, այսպես ավանդապաշտական, հա, այնպիսի տպավորություններ, որ մենք տاريخներով, բանով ժողովով տենք, հա, կարկատաններով ու փափախնելով, հա, թումանյանական հերոսների նման, ա, ու մենք դա ենք ուզում, երբ որ ասում ենք ազգային, բոլորովին այդպես չի և մեր փայլուն մտաուրականությունը նախորդ ցերդի գոնե ապացուցել էր դա, հա, մեր, ասենք, Հրանտ Մատեվոսյան, ասենք Համոս Հայան եւ շատ, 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 շատերը։ Եվ այ մենք բաց թողեցինք Արցախյան ապաերազմի հաղթանակը ավելի յուրացնելու ինստիտուտոնալ դարձնելու և դա այսպես առանց կդարձնելու։ Կոպիտա կոպիտ, եթե մտենանք աշկբանակ հասկացությունը, որի մասին խոսվեց ընդամենը 17 թվականին, հա 10-6-17 թվականներին երկուսվում, պետք էր խոսել հենց 90-ականներից։ Եվ ինքնաբերես պետք է մարդկանց դիտակցության մեջ մցնել որ այս տարածաշրջանում մենք ունենք էգզիստենցիալ խնդիր գոյության եւ այստեղ խնդիրը տարածքն է չէ բոլորովին այստեղ խնդիրը մեր գոյության խնդիրն է որ եթե մենք ցանկություն ունենք ապրել առալ մեր հայրենիքում մեր հողում մեր երկրում մեր պետականության մեջ ուրեմն մենք պիտի մեզ կերտենք հատուկ մեր համար այս պայմաններին հարիր, եմպিসি կառուցվածք, պետական, քարոշչական, կրթական, մշակութային, որ որբիսի կարողանան սերունդը կրթել ձևով եսպես, փորձենք, եւ այսպես փորձենք դա դարձնել առանձքը մեր պետականության, հա? Այդ պարագայում ես կարծում եմ 30 տարի հետո այսը պետք է լիներ այն ինչ որ տեղի ունեցա ալի 30 տարի հետո այդ դեպքում կձևավորվեր կս, այն ինստիտուտը, որը որ կլիներ հենց այդ ուղղային կենտրոնը հայոց պետականության եւ որևէ ազդեցություն ցուսակցությունների կամ իշխանությունների փոփոխության չէր կարող անդրադառնալ այդ ինստիտուտի դրած ողենիշների, հա, ժողովրդի եւ պետական արխիվ դրված ողենշ։ Ինչպես որ շատ-շատ երկրներում, գիտեք, որ գոյություն ունեն այդ տեսակ ինստիտուտներ, եւ կարծում եմ, որ այդ պարագայում շատ աշ մտավ այդ գաղափարը, պետք է շատ ավելի վաղ սկսել եւ հակադրվել այն խարوشչությանը, որը տարվում էր, հա, այսպես ըստ որ ջրյա ասենք հա նույնիսկ ներքևներում անընդհատ խոսվում էր դա ա, ծաղրի էր ընթարկվում ազգայինը եւ այլ հիմա մենք հասկացանք ու արդեն տեսնում ենք բաց աչկերով որ դա ցավոկ սրտի ուն, ունեցած շատ βασական հետ évանքներ։ Բայց փոքր մի անդրադարձ անեմ կապված մեր գործնության հետ, մեր թատրոնի, կոնկրետ ես փորձում եի օրինակ լրջորեն ուսումնասիրել Միchnadaryan հայկական թատերական ավանդական տեսակները եւ դրա նորóվի դրսևոլումները, հա, փորձել գիրառել և որոշ դեպքերում բավականին հաջող ուրեմն արդյունքներ արձանագրեցինք, հա, ինչպես, գիտեք, մարմիններով արված հայոց այբուբենի նախագիծը, որը շատ տարածում գտավ, շատերը տեսան, և դրանք ողակի այդ ուսումնասիրությունների արդյունքեր էին։ Այսինքն, այսպիսի քերևս այս, հատուկենտ, հա, անհատական մոտեցումների մակարդակի վրա այդպիսի ուսումնասիրություններ արվում էին, այդպիսի արժեքներ ինչ-որ ստեղծվում էին, բայց, բայց բայց դրանք համատարած բնիկ չկրեցին այդ օհանդերս։ Եվ թեպետ ես կարծում եմ, որ Դր դրա համար նաև կային օբյեկտիվ պատճառներ, հավանաբար, որովհետև այն կառուցվածքը, որը որ ուներ Հայաստանը մինչև խորթային մിലിցիան փլուզումը եւ որից հետո անցումից հետո, այսինքն հասարակարքը, հա, այսպես ասենք, սոցիալիստական հասարակարքից տեղափոխվեց շատ արագ կապիտալիստական հարաբերությունների մեջ, այս դեպքը շուկայի շուկայի հասարակության մեջ եւ այդտեղ առաջացան մեծ հարուստներ, աղքատներ Չէ, համատարբ խորթեին շրջանում համահարթեցված էր հասարակության ըստերիցան, շատ մեծ չեր տարբերությունները եւ այդ ագրեսիան չկար, այլ նախանձ, ագրեսիան, հա, հարուստ մարդկանց նկատմամբ բնական է, որ այդ շրջանում այդ մարտիկ հարստանում էին ոչ օրինական ճանապարով։ Ես դա այլա բնական, դա ամբողջ աշխարհն է անցել այդ դրա միջով եւ ենթադրում եմ, որ Արդեն վաղուց անցել էր այդ փուլը։ 30 տարի առաջին 10 տարում այդ փուլը արդեն լիովին անցել էր եւ այդ այսպես ասենք բաժանումները արդեն տեղի էին ունեցել եւ արդեն ձեւավորվում էր բուրժու아զիա, միջին խավ, հա, ճանաբար սկսում էր ձեւավորվել, եւ ուղակի հետեւողական պետք էր տանել այդ process-ը։ Եվ դա էլ իր ազդեցությունը թողեց։ Դա նույնպես իր ազդեցությունը թողեց, որ որ ձևավորվի այս ագրեսիան։ Դա շատ է է տեսակ, արձախը, է, է տարվում է այս տեսակը, իհարկե, նաև խարوشություն, որ այ Արցախը, Բերը, այսինքն հակառակ պրոցեսներ տարվում։ Փոխանակ ուրեմն ավելի յուրացնելու հաղթանակի հաղթանակի իբրև մի առողջ բան հայոց opatncyan հազարամյա պատմության ընթացքում բացառիկ հաղթանակ, բացառիկ ողակի, որ նույնիսկ սարդարապետի հետ չես կարող համատել, որովհետեւ սարդաբաթում գույցան քնտրի էր իսկստեղ մենք մեծագույն հաջողություններ ունեցանք հա 90-ականներին այդ այդ գիտակցումը չեղավ եւ դրա շուրջ աշխատանք ցավոք չտարվեց ամբողջ խնդիրը կարող ու նրան որ մենք ա, այսպես նպաստեցինք այս քայքայման այն բացական բոլոր երևույթներով որոնք որ շատ հասարակությունների մեջ կան ու երբ որ պետությունը հստակ անդրադարձ չի անում եւ քաղաքականություն չի մշակվում հստակ քաղաքականություն այդ параգայում արդյունքը լինում է այսպիսի ողբերգական ինչպես մենք ունեցանք ես ուզում եմ հիշեցնել ենթադրենք մի շրջան երբ որ ինչպես այդ շրջանները հաճախ էին լինում երբ որ մեծ անդվզում էր սերիալների նկատմամբ հատկապես քրիմինալ բովանդակության սերիալների նկատմամբ հայկական արտադրության, հա, եւ բանահասար նրան, որ նույնիսկ դա միջի ինչ որ պետական միջամտության արտյունքում փորձ արված կարգավորվել է դաշտը, որը պիսի այդ բաները դադարեցვენ, հա, կամ ինչ որ մի ուրիշ ձևով ծավի մեջ մտնեն։ Հիմա այդ ազատական դաշտը, հա, սկսեց իր կանոնները դելադրել։ Տեսեք դե խորթային նիության ժամանակ, այսպես ասենք, mass կուլտուրա կամ զանգվածային մշակույթ մեծ հաշվով չկար։ ա, Ավելի շատ հրախուսվում, ռոպագանդվում էր պրոֆեսիոնալ մշակույթ, այ օպերան, հա, այ դասական երաժշտությունը։ Տեսեք ինչ հետարկիր բան եղی ունեցա, մենք այդ շրջանում ունենինք Արամ Խաչատրյան հա որը դասական երաժշտական մշակույթի ներկայացիչ է եւ համաշխարային որից հետո անկախության շրջանում մենք ունեցանք Ջիվան Գասպարյան նույնպես համաշխարային ուրեմն դեմք, բայց արդեն ազգային նավագարանի, հա, ոչ թե դասական, այլ ազգային նավագարանի, տվյալ դեպքում Տուդուկի որպես Տուդուկահար երաժիշտ և ես միշտ այդ, այդ կարծիքը միշտ հայտնում եմ եւ շատ հաճախ որ մենք պիտի վերադառնանք ջութակին։ Քանի դեռ մենք չենք վերադարձել ջութակին, այսինքն չենք չենք քաղաքակրթում ինքներս մեզ, հա, մենք այսինքն չենք մշակութային իմաստով մեր վրա աշխատում եւ մեզ զարգացնում ու բարձրացնում, ապա մենք լուրջ խնդիրներ ենք ունենալու եւ եւ ըստերյական ունենում ենք եջանագ երբ որ դաշտը ազատ է մշակույթային այդտեղ ներխուժում են այդ mass կուլտուրան հա այդ զանգվածային մշակույթը երկիչներ, չգիտեմ հոլովակներ, չգիտես այդ ռաբիզ երաժշտություն, կիսարաբիզ երաժշտություն այդ ամբողջը սկսում է սկսում է ազդել հասարակության վրա իսկ դրանք մար հեշտ մարծվող բաներ են կամ եժանագին կոմեդիաներ եւ այլն հա որոնք որ հեշտ մարծվող են եւ Դրանք ուժեղ ազդեցություն են թողնում եւ ձևավորում են հասարակական միտք՝ տվյալ դեպքում, հա։ Այսինքն ավելի շուտ դեգրադացնում են այդ միտքը, քան թե ձևավորում են, հա։ Եվ արդյունքում մենք ունեցանք այսպիսի ողբալի իրավիճակ։ Մեծ թվում է, որ այդպես չի կարող լինել, այսքանով ամենը մեր հասարակությունը շատ ավելի այսպես իմաստուն է եւ շատ ավելի խոհուն և կարող է դիմակայել ցանկացած ինչու, որովհետև մեր պատմությունն է դա ցույց տվել։ Հա, ամենաբարթագույն իրավիճակներում ենք կարողացել ենք լուծումներ գտնել։ Իտերպես այդ էստեղ մի բան պիտի ասեմ, որ կապված է այդ ինքնության հետ, որ շատ այսօր շահարկվում է, որ ասում են, այդ ո՞րն է, այդ հայ, այդ ո՞րն է ձեր ինքնությունը, ձեր արժեքները, որ ասում եք ազգային արժեքներ, ազգային ինքնություն։ Ես ինձ համար առանձնացրել եմ 3 հստակ, այսպես ասեմ, առանց ազգային, մեր ազգային ինքնություն։ Դա մեր լեզուն է, դա մեր գիրն է, դա մեր եկեղեցին է։ Ըստ երույթին հենց եկեղեցին և, արի դարձա, որ և, այսպես ասենք, եթե մի կողմ թողնենք նախաքրիստոնեական մեր մշակույթը, ամբողջ քրիստոնеությունը ընդունեց հետո ամբողջ մեր մշակութային ժառանգությունը ստեղծվեց եկեղեցու միջոցով եկեղեցու հայրերի միջոցով ընդհանրապես ոմիտաս վարտապետ այսինքն այստեղ եկեղեցու դերը անգնահատելի է եւ այսպիսի վերաբերմունք եկեղեցու նկատմամբ հետո այսպիսի վերաբերմունք մեր գրի նկատմամբ դուք նկատել եք որ ասես ես հիմա նկա� չեմ կարթում այդ տեսակ երբ որ հանդիպում եմ լատինատար կամ կիրիլիցայով ինչ-որ գրառումներ։ Դա մեծ տարածում գտավ։ Բոլորը լատինատար կտրելու, ա, են գրում։ Դա եւս մի մեթոդ է կտրելու, այսինքն, հա, ասինքն, ասում են, դե լատինատար գրեք, որովհետեւ կարող եթե հայերեն գրեք, սխալներով գրեք, ամոթը, հա։ Անգլերեն, այո, չմտածելով, որ ընդհանրակարը պետք է հայերեն գրել, եթե սխալ գրես, քեզ կուղեն ամեջ նորմալ կլնի եւ մի որոշ ժամանակ հետո եւ այդպիսի փորձեր կա օրինակ իմ շրժապատում կային մարդիկ, որ ռուսական քրտություն ունեն, amaçում են գրել, ուրեմն հայերեն, հայատառ, հետո երբ որ ես շատ պնդեցի, իրենք սկսեցին գրել, սկզբից հետո ես անդադ ուղում եի, անդադ ուղում եմ, միայն ես չէ, նաեւ մեր ընկերները եւ եւ աշճանաբար հիմա փայլում գրում են հայերեն, այսինքն Որևէ խնդիր չկա, այստեղ ընդհանրակա ամոթը չի մնալ, ամոթը սխալ գրել, հա։ Եվ ի վերջո այս 3 առանցքները, որոնք որ որոնք մեր համար կարևորագույն նշանակություն ունեն, այս 3 առանցքները հենց մեր հակառակորդների համար ամենասարսափելի բանն են եւ առաջին թիրախներն են։ Մեր ժողովուրդը ցավոք սրտի իսկ պետիտ պետականության գիտակցում այդպես էլ չձևավորեց շատ երկար հազարամյակներ շարունակ մեծ ընդհատումներով կորցնելով պետականությունը դրա արդյունքում ես կարծում եմ որ մեր ժողովուրդը օրինակ շատ իրեն լավ դրսևորում էր մեծ պետություներում հա ինքը լուրջ հաջողությունները էին հասնում անհատներ հա տարբեր բայց իր, այսպես ասած, երկիրը ստեղծելու, իր երկրի ներսում ինչ որ մի ա, այսպես մի մեծ առակելություն իրականացնելու ժամեմ ձիրքը ճանេះավ, ճանេះավ երևի թե դրա պահանջը, որ դրա անհրաժեշտությունը կա։ եւ այդ դիտակցումը օրինակ տեսեք հետաքրքիր բան պիտի ասեմ, հա՞ դες, որ երբ որ դիտարկում ես պատմության ամբողջ ընթացքում դու տեսնում ես, որ կան հայկական երկրամասեր, որտեղ պետականության զգացողությունը շատ ուժեղ էր։ Հա՞, այսինքն պատմականորեն այդպես է զարգավորվել, հա՞։ Օրինակ ենթադրենք զեյթունն ու, հա՞, շատ այդ լեռնային շրջաններում հատկապես, լեռնային շրջաններում այդ պետականության զգացողությունը, ուժեղ եւ ինքնապաշտպանական իմաստով եւ կիսանկախ իրանց իշխանությունը պահելու, հա, իմաստով Արցախում նույնը Մելիքների շրջանը, եթե հիշենք Արարշայինների, ընդհանրապես ամբողջ այդ շրջանում այդ դիակցումը կար անկախ անկախ լինելու դրա կարեւորությունը, հա, այն աստիճանն է որ նույնիսկ արցախի, Արցախից Արցախից դեպի քիլիկիա գնացած հայտումյանները մասնակցեցին քիլիկիայի պետականության այդ հզորացմանը, հա? Այսինքն եւ սա բոլորովին չի խոսում այն մասին, որ որ պետք է մար, մեր հասարակությունը, այսպես Բաղդադված դիտարկի տարբեր ժանրեր, ինչպես են, ինչպես են իրենք դրսևորում իրենց եւ ինչպես են մտածում առասպետության և հասարակության mass-ին ես կարծում եմ, որ շատ կարևոր է այ այդ միացնող, հանգույցող այ այդ երևույթները կրկին վերաթարմացնել, հա? Այստեղ շատ կարևոր դերակատարություն պիտի ունենա քաղաքացինը, ընդհանրում եմ, շատ կարևոր։ Թատրոնը պիտի ունենա շատ կարևոր դերակատարություն։ Եկերեցին, ուրեմն պիտի ունենա շատ կարևոր դերակատարություն, որովհետև սրանք այն առանցքներն են, առանցքներ, որոնց վրա ըստ էության մեր ազգային մտածողությունն է ձևավորվել, հա։ Եվ այդ իմաստով ամենօրյա ամ աշխատանքի քրտնաջան երկարատև 30 տարում պետություն չեն ստեղծում։ Այսինքն կարելի է 3 տարում քանդել, բայց 30 տարում դեր չի կարող ստեղծվել։ Պիտի քայլ առ քայլ ինստիտուտներ ներմուծվեն, հա, ներդրվեն, որպիսի դրանք կանան։ Օրինակ, ես այդ օրինակները հաճախ բերում եմ, տեսեք, որ ասենք նախ մի 20 տարի առաջ, ենթադրենք, դժվար էր պատկերացնել, որ դու կարող ես մեկ օրում անձնագիր ունենալ։ Դրա համար պետք էր ցանոթ ունենալ ինչ որ միտեղ անձնագրային բաժնում աշարկտալ եւ այդ անձնագիրը վերցնել։ Բայց հետո ինստիտուտներ դրվեց։ Ուղղակիորեն դու գնում ես պետական օրենքը վճարում ես, այդ նեն գումարը հենց մի բան էլ աժան երևի։ Ու ու քո անձնագիրը մեկ օրում կարող ես ստանալ, հա՞։ Կամ ասենք կադաստրը։ Տեսեք, ի՞նչ սարսափելի վիճակ էր նախկինում, ես հիշում եմ, երբ որ ինչը հաստատուղտ ստանալու այդ կապը, հետո ինստիտուտներ դրվեց, հա՞։ Այսինքն դրանք պետական ինստիտուտներ են տեսեք նախկինում ո՞նց էր մեկը նախարար նշանակվու, ա, էր նշանակվում, հա գալիս էր բոլորին աշխատանքից ազատում էր նախարարությունում աշխատող բոլորին։ Եվ նշանակում էր իր մտերիմների, իր ցանուտների, իր ազգականներին, հա հետո ներդրվեց Խաղ ծառայողի ինստիտուտ։ Դա հնարավորություն տվեց, որ այդ մարդը երիաշխավորված ինքը քննություն անցնում, ստանում է իր լիցենզիան, հա ինք նշանակվում է ու ինք որոշ чиновниիկ ինք այդտեղ աշխատում է ոչ մեկ իրավունք չունի իրեն աշխատանքից եռացնել։ Սրանք պետականության ինստիտուտներ են։ Այսպես պիտի աշչանա բար ձևավորվեր ամբողջ բոլոր սֆերաներում սկսեր գործել այդ զուգահեռաբար օրենքներ ընդունելով, մշակելով, <th>թարմացնելով եւ այլ։ Այդ սարսափելի պատերազմի այսպես դեքերը Դերլիովին ու շատ երկար գոցե շատ երկար ժամանակ դժվար լինի ապաքինել այդ ստրեսային վիճակը դեռ չի անցել մարդկանց մոտ վախի զգացումը գիտեք դա սարսափելի բան է վախի զգացումը այն որ ասեմ երկու վախը մի մահ, հիմա հիմա այս երկրորդ պատերազմի ակնկալիք շատ ավելի է այսպես ասած հիաստապեսնում եւ հուսահատացնում մարդկանց Այնինչ դա քրկին pedagogական խարوشցության խնդիր է, ես ենթադրում եմ, որ պիտի կարողանալ այսպես այդ դիրի ձի լոկացիա, որ անում են, հա, դա ոնց է խម្բավորում, որ անում են, զորքերը, որ խម្բավորում են անում, ամեն մի հարցակում նահանջելուց հետո, այս պետք է խម្բավորել հասարակության, որովհետեւս հասարակությունը կարողանա դիմակայել։ Էդ ուղղությամբ իհարկե ցավոք սրտի աշխատանք չի տալվում, բայց բայց այնուամենայնիվ ես մի բանում եմ լավատեսա ասեմ որ միշտ եմ եղել այդ հարցում լավատես դա մեջյորդի այդ ապրելու մեծ ցանկությունն է ծիրքը եւ նույնիսկ մակարելով նույնիսկ բայց այդ ձգտումը անընդհատ արտնացնում է այն արյունը որը որ պիտի կանգնի իր իր երկրի, իր merzavori, իր սահմանների պաշտպանության համար։ Յենթադրում եմ, որ գենը պիտի աճնանա, հա, այդ իսկապես այդ դարերից եկած ժառանգված, որ հրաշալի կերպով աճնացավ թումանյանի մեջ հրաշալի կերպով կոմիտասի մեջ արտնացավ այդ գենը, որը որտվեց այդպեսի մեծ մեծ ազգային արժեքներ, հա։ Հիմա ենթադրում եմ, որ չի սփարվել, եւ այդ գենը կա եւ հույս ունեմ մեծ հավատ ունեմ ինիսք շատ, որ դա դիտի տեղի ունենա։ Բայց նո맨այնի ես հույս ունեմ, որ մենք ամեն գնով կպահպանենք մեր պետականությունը ես շատ մեծ հույս ունեմ ամենայն դեպս ինձ համար դա ամենաբարձրագույն արժեքն է որ կարող է լինել երբեւես որովհետեւ դրա պատողները ազգային պետականության, սեփական պետականության ցավոկ սրտի ճած្រած մեր հասարակությունը վայելել այդ անկախության պտուղները լիարժեք վայելել, հա, անընդհատ խնդիրներ էին, անընդհատ պատերազմներ, անընդհատ չլուծված չլ, հարցեր էին, խնդիրներ էին, նաև այսպես մի համակարքից մյուս համակարք անցումի խնդիրներն էին, եւ այս ամբողջ ընթացքում այդ խնդիրները բերեցին, հանգեցրեցին այդ այդ իրավիճակին, որ մեր հասարակությունը ողակի չկարողացավ վայելել այդ պտուղները անկախության, բայց ես հույս ունեմ եւ հավատում եմ որ դա տեղի կունենա։ Ես կարծում եմ, որ դա անհնար ուղակի թույլ տալ եւ մեր ժողովուրդը անպայման կկանգնի դուլջիտա։ դա թույլ չի տա որpիսի դա տեղի ունենա։ Ես ուղղակիորեն վստահ եմ դրանում, հա։ Այսինքն հաշկանալի է այս տարածաբանությունը, այս մեր հարևան երկրի նախագահը շատ-շատ անգամներ թույլ է տվել իրեն, բայց բայց միևնույնն է պատասխանել ստացել եւ եւ շատ դառը պատուգներ ենթադրում եմ ճաշակել բայց երբ որ դա տեղի ունենում պետական մակարդակով մի խնդիր է բայց երբ որ արդեն բանը հասնի որ հասարակություն ինքը պետք պատասխան է պատասխանը տա վստ아եմ որ շատ ավելի ավելի այսպես ուժգին եւ հուշկու պատասխան պիտի լինի Ես վստահ եմ ողակի դրանում, ողակի վստահ եմ, որ մեր ժողովուրդը դա ցույլ չի տա։ Ոչ Երևան, ոչ Սևան, ոչ Սյունիք, հատկապես Սյունիք, ոչ մի գնում։ Ողակ, ես մի բան եմ ասում, որ տեսեք, ինչ տեղի ունեցավ 90-ական թվականների այդ պատերազմի ժամանակ ամբողջ աշխարհին, այդ թվում Ռուսաստանին, ամբողջ հավաքական արևմուտքին, արևելքին, հարավին եւ հյուսիսին ձեռնտու էր որովհետևսի հայերը պարտվեն այդ պատերազմում բայց ստացվեց հակառակ դե՝ ստացվեց հակառակը հայերը կարողացան հաղթել եւ պահել եւ ամրացնել եւ արցախը եւ հայաստանի հանրապետությունը եւ ինչ դժվարությամբ էին խոսում ինքը չէին կարողանում խոսել հիշում եք ովհետեւ երկու հայկական հանրապետություն մեջ մեчки իրար օկնելով

չեմ որ հավատում եմ մեծ երի կամքին եւ վստահ եմ որ մենք ոչինչ չենք տա, հա։ Ես նաեւ նկատի ունեմ Արցախը այնպես չի, որ ես համակերպվել եմ այդ մտքի հետ։ Որովհետեւ իդե եւ Արցախից էլ պիտի գա մեծ հաշվով, այսինքն Արցախով պիտի ձևավորվի նորից մեր ամբրությունը, որովհետեւ դա պատմություն է ցույց տվեց։ Պատմությունը ցույց տվեց, որ Արցախի մենք այնպես ենք թիրախավորված, որ ուղղակիորեն մեզ հետինչ ուզեն կարող են անել։ Ա, Դրա համար, այստեղ պիտի շատ լուրջ քաղաքական, նաև դիվանագիտական աշխատանք տարվի, որպիսի մենք նորից վերադառնանք Արցախ, ու ընդդեմից նորից կերտենք մեր պետականությունը։ Այլ տարբերակ ես ուղղակի չեմ տեսնում։